Գիտես, տարին ունի 365 օր, եւ Հիսուսը ամեն օրվա համար խոստացել է, որ ձեր հետ եմ մինչեւ աշխարհի վերջը։ Ամեն օր, ինքը նշում է, ամեն օր ձեր հետ եմ մինչեւ աշխարհի վերջը։ Եւ Աստծո համար մի օրը 1000 տարի է, 1000 տարին մեկ օր է։ Եվ ամեն օր նա քեզ հետ է, եթե 1000 տարի էլ անցնի, քո սերունդների հետ է, նա քեզ հետ է, նա քեզ չի մոռացել։ Ապրես թե մեռնես, նա քեզ հետ է։ Նա կենդանիների Աստված է, նա մեռելների Աստված չէ։ Նա հիվանդներին բժշկող, աղքատներին վեր բարձրացնող, նա խոնարհներին օրհնող Աստված է, նա հավատարիմներին լսող, մեղավորներին ներող, բժշկող, բարձրացնող, ոչինչներին, ձախողվածներին, եթե թմրամիջոցների մեջ ես խրվել, թմրամոլությամբ ես զբաղվում եւ չես կարողանում դրանից դուրս գաս, արդեն կապանք է սատանայի դա, կամ խաղամոլության մեջ ես, կամ ծխախոտը չես կարողանում թարգել, կամ խմիչքի կապվածությունն ես, կամ ընտանեկան խնդիրներ, կամ ամուսինը թողե հեռացել է, կամ կինդ է թողե հեռացել, կամ երեխաները ահավոր վիճակի մեջ են, գուցե քեզ չեն լսում, գուցե վատ կյանքով են ապրում։ Գիտես ինչ ասա։ Ասա՝ արդեն բավական է, ես հոգս անում այսօրվա համար։ Ես չկարողացա։ Ես փորձեցի, բայց չհաջողվեցի։ Ես փորձեցի, բայց ձախողվեցի։ Այլևս հոգս չեմ անելու։ Ով կարողացավ իմ հասակի վրա 1 սանտիմետր ավելացնել։ Ես հոգս անելով կարողացա իմ հասակի վրա մի թիզ ավելացնել։ Ես կարողացա ինչ-որ բան փոխել, իմ մազը սպիտակ կամ սև անել, Հիսուսն է խոսում դրա մասին։ Բայց ասում է, սա այն օրն է, որ Տերն է ստեղծել, եկեք ցնծանք եւ ուրախվենք։